Կապիր ամրագոտին և պին բռնվիր։ Կայծակնային արագությունը քեզ տանելու է դեպի անհավատալի շահումներ։ Հետևիր սլակներին և շահիր 4 բոլորովին նոր Porsche ավտոմեքենա, 300 iPhone և անսահմանափակ free spin-ներ։ Օրական 1 անգամ պատիրանիվ նանվճար։ Հաջարաբեց.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ 24 TV-ի եթերում հարցազրույցն, այսօրվա մեր հյուրը իմ Քայլը խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանն է։ Շնորհակալ ենք, որ հյուրընկալվելեք մեր տաղավարում։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը օրերս փաստաթուղթ էր հրապարակել, որն առնչվում էր Գագիկ Ծառուկյանին, մասնավորապես այն դրույթին, որ նա հնարավոր է քաղաքական գործունեությանը զուգահեռ նաև գործարությամբ զբաղվել։ Նորություն է իշխանության համար սա, պան Աղազարյան, այս հանգամանքը։ Դե նորություն բառը այստեղ շատ իմ կարծիքով դժվար է կիրարկել, որովհետև ինչ են նշանակում նորություն։ Հարց այն է, որ Գագիկ Ծառուկյանը, երբ որ զբաղվել է քաղաքական գործունեությամբ և մասնավորապես ղեկավարել է քաղաքական ուժ, որը այսօր ազգային ժողովում է և ինքը պատգամավոր է, երևի թե օրենքի շրջանակներում փաստաթուղթային առումով ամեն ինչ կարգին է, բայց եթե վերանում ենք այդ հենքից և գնահատական ենք տալիս Գագիկ Ծառուկյանը գործարար է, թե ոչ, իմ համար իհարկե գործարար է, բայց քանի որ ձևական առումով եթե ինքը օրենքները չի խախտել, ապա այս ամենի արդյունքում պետք է վաղը չէ մյուս օրը ընտրողը կողմնորոշվի և կատարի իր ընտրությունը, որովհետև պետք չի Գագիկ Ծառուկյանի նման գործարարները լինեն խորհրդարանում, որտեղ իրենք ժամանակը ծախսում են անէֆեկտիվ։ Իրենք պետք է զբաղվեն գործարարությամբ։ Իսկ ինչպես է ստացվել, որ նա եկել։ Որտեղ իրաց մոտ ամեն ինչ համենայն դեպս առերևույթ ստացվում է լավ և թող աշխատեն։ Իսկ ինչպես է ստացվել, որ նա եկել, հայտնվել է խորհրդարանում։ Դե ես դրա նախապատմությունը որոշ իմաստով գիտեմ, բայց դա չեմ կարծում, որ հրապարակային ստելու անհրաժեշտություն ունի, հայտնվել է խորհրդարանում, որովհետև ինքը օգտագործելով իր ուժերը, իր շրջապատը նախկին իշխանական շրջանակների մոտ ելնելու հանգամանքը և նախկին իշխանական շրջանակները օգտագործելով իր և իր մերձակա շրջապատի այս կամ այն որակները փորձել են նաև իրեն օգտագործել քաղաքական ասպարեզում և այդ բանաձևը մինչև վերջերս, մինչև հեղափոխությունը շատ հաջող աշխատել է։ Ժողովրդի էմոցիան գողանալու, ժողովրդի մեջ, ասենք ինչ-որ ռիսկեր և այլ արդյունքում ընտրությունների ժամանակ հսկայական երբեմն ձայները տանելու իմաստով, որպեսի ավելի արմատական քաղաքական ուժերը հենք չունենան ժողովրդի մեջ։ Եվ այդ ծրագիրը, և այդ նպատակը, որ հետապնդել են մեր նախին իշխանավորները, բարեհաջող աշխատել է մինչև հեղափոխությունը։ Իսկ հեղափոխությունից հետո։ Իսկ հեղափոխությունից հետո չի կարող աշխատել, որովհետև հեղափոխությունը չի սիրում պայմանականություններ, և հեղափոխության ղեկավարը, լիդերը, ինչպես նաև իր մերձակա շրջապատը, քաղաքական շրջապատը պայմանականություններով չեն առաջնորդվում, և հետևաբար ոչ յուրայինների համար չի կարող լինել արտոնյալ պայմաններ, և նույնիսկ առերևույթ դրսևորումները պետք է վերացվեն։ Այսինքն առերևույթ, ենթադրենք, թե մեկը բիզնեսմենը իրականում, բայց թղթերը այնպես է ձևակերպել, որ ասենք ղեկավարում է իր կինը, իր երեխան և այլ և այլ և այլ, և ինքը դառնա ազգային ժողովի պատգամավոր, այդ արժեհամակարգը ոչ թե բիրտ ձևով, այլ օրենքների շրջանակներում և հասարակությանը հասանելի դարձնելու միջոցով դուրս մղվի այդ բացասական մշակույթը մեր քաղաքական կյանքից։ Դուք վստահորեն հայտնում եք, որ այսօր իշխանության ներսում չկան այնպիսի իշխանության ներկայացիչներ, ովքեր չեն զբաղվում գործարարությամբ, տարանջատված է քաղաքական գործունեությունը և բիզնես գործունեությունը։ Ես կարող եմ, ասենք ինքս մի քանի օկու համար վստահությամբ ասել որևէ բան, բայց ընդհանուր առմամբ 100% վստահ լինել այս կամ այն հարցում, երբեք ես չեմ գտնում, որ դա ճիշտ մոտեցում է։ Խնդիրը այն է, թե մենք ինչպես ենք վերաբերվում նման դրսևորումներին, եթե վաղը մեր մոտ կհայտնաբերվի այդպիսի իրավիճակ, բա դուք ժուռնալիստներ ինչի համար եք,
Բայց ասեք Գագիկ Ծառայությանին դուրս նեղեցի քաղաքական կյանքից, բա Ղազարյան հովիկը, Ղազարյան հովիկ ունի այս բիզնեսը։ Ըստ մամուլի հրապարակումների Սևանի լողափերից մեկը պատկանում է ձեր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանին։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Դե ես ինքս տեղյակ չեմ, եթե ինչ որ ձեւով ապացուցի, որ դա Հայկ Սարգսյանը զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ, ապա դա անհամատեղի կլինի իր պատգամավորական գործունեության հետ։ Ուրեմն ժամանակը ցույց կտա կամ մեր գործակցության ղեկավար մարմինը այդ ամեն ինչը պետք է քննարկման առարկա դարձնի, բնականաբար, եթե ինքը զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ։ Տեսեք, ես չեմ ասում, որ որևէ պատգամավոր չի կարող միջ այդ ունեցած լինել, ասենք սեփականություն կամ զբաղված լինի ձեռնարկատիրական գործունեությամբ։ Ես այդպեսի բան չեմ ասում, օրինակ ասում եմ հետևյալը, եթե դու զբաղվում ես ձեռնարկատիրական գործունեությամբ եւ դառնում ես պատգամավոր, ապա քո այդ իրավունքը պետք է օրինակով սահմանված կարգով արտոնես մեկ ուրիշին, օրինակի համար։ Հիմա Գագիկ Ծառայությանի դեպքում, որ ասենք բոլերին ակնհայտ, Հայկ Սարգսյանը վերցնում ենք, ասենք մի հատ միջադեպ եղել, ես որ իման ամազ տեղյակ չեմ, Գագիկ Ծառայությանի դեպքում մենք բոլորս գիտենք, որ ինքը գործարար է, գործարար։ Արդյունքում դարել է մեծահարուստ։ Միգուցե իրապես օրենքի տեսանկյունից ինքը բոլոր բիզնեսները հանձնել է կառավարման, հավատարմագրային կառավարման։ Միգուցե ես բան չեմ ասում, բայց ստեղ հենց արդեն գալիս է արդեն հաջորդ ֆիլտրը, օրենքներից բացի գալիս է արդեն հաջորդ ֆիլտրը։ Ժողովուրդը պիտի ինքը մտածի։ Գագիկ Ծառայությանը եւ իր քաղաքական ուժին թույլ տա, որ հայտնի ազգային ժողովուրդ, թե ոչ։ Ժողովուրդը եթե վաղը չեմ ասել, համոզված լինի, որ Հայկ Սարգսյանը զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ, այդ հանգամանքը ինքը ինչքանով կկշռադատի, կկշռի եւ վերաբերմունք ցուցաբերի այն քաղաքական ուժին, ում որ Հայկ Սարգսյանը ներկայացնում է։ Այդ բանը նաեւ ժողովուրդը գալիս է, որպեսզի այն պահերը, որը օրենքով բոլոր դեպքերում հնարավոր չի լինում կարգավորել, որ ինքը հարթի այդ կնճռունները։ Դե ժամանակը այդ բանը կանի։ Այսօր մամուլը գրել է։ Այսինքն ես ունեմ դառնալ պատգամավոր մյուս անգամ, հաջորդ անգամ ուզում եմ նորից դառնալ պատգամավոր։ Եվ ես գնում եմ այդ ճանապարհը իմ քաղաքական ընկերների հետ։ Եվ ես դնում եմ քաղաքական ընկերներից մեկը այդ ճանապարհին կարող է պատահի իր ընդհանրապես այս կամային քայլով եւ մասնավորապես ձեռնարկատիրությամբ զբաղվելու հանգամանքով դժվարություններ կառաջացնի։ 1, 2, 3, 4 կարող է ժողովուրդը ասենք մեր հանդեպ կարծիք փոխի, չէ՞։ Ուրեմն մենք մեր մեջ պետք է արդեն այդ հարցերը լուծենք նաեւ, ինչքան որ կարող ենք, ինչքան չէ ժողովուրդը կսրբագրի։ Մամուլը այսօր գրել էր, որ իշխանությունը հետևողականորեն հետևում է Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորների վարքու բարքին, այսպես ասած, նրանց անցած ճանապարհին, կենսակրությանը եւ այլն։ Ասում են ըստ մամուլի, որ թիրախում կարող է հայտնվել նաեւ Վարդան Ղուկասյանը։ Իշխանությունը իր արչեւ նման խնդիր դրել է, թե ոչ։ Իշխանությունը երբեք իր արչեւ նման խնդիր չի դնում եւ չի կարող դնել, եւ դա է վկայում այն բավականին տևական ժամանակ համագործակցությունը Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ, որը պետք է հնարավորություն տար մեր գործընկերներին սփակելու իրենց քաղաքականությունը եւ ապրելու նոր արժեհամակարգին համապատասխան, ոչ թե դեկլարատիվ հայտարարություններ անելու։ Բայց ըստ երևույթին ժամանակը ցույց տես, որ իրենք դեռ պատրաստ չեն եւ իրենք էլ հույսուն էին հակառակը, որպեսզի որ իրենք այդ կապերը կօգտագործեն եւ հետադարձ կապանով կօգտագործեն իրենց, ասենք, բիզնես շահերը սպասարկելու համար։ Դե այդ բանը տեղի չունեցավ։ Հիմա եթե Գագիկ Ծառայությանին կամ Հովիկ Աղազարյանին վաղը մյուսը մի բան ասեն, կամ որևէ պատգամավորի, անպայման առաջին հերթին պաշտպանվելու համար գցում են, որ դա հետապնդում է իշխանությունների կողմից եւ այլ։ Եթե այսօր ով ունի Գագիկ Ծառայության հնարավորությունները եւ ոչ միայն իր շրջապատի հնարավորությունները, ինքը պիսի դատա պաշտպաններ կարա վարձի, որ աշխարհը շրջի։ Ես իրենից ենել եմ, թող շտեր չի կալանավորվում, թող ապացուցի իր անմեղությունը եւ նրանից էլ նաեւ դիվիդենդներ շահի հաջորդ ընտրությունների համար։ Ինչ սասափելի բան կա։ Իսկ եթե դու ինչ-որ բան ես արել եւ անհանգստանում ես, որ դրա համար պետք է պատասխան տաս, եւ դա դու ես քողարկես քո նկատմամբ քաղաքական հետապնդման շատ թափանցիկ քողով, ապա դա չի ստացվի։ Սերգեյ Բագրատյանը խմբակցությունից դուրս գալու դիմում է ներկայացրել ազգային ժողովի նախագահին։ Նա այդ խմբակցության երկրորդ պատգամավորն է արդեն, որ ցանկանում է լքել խմբակցությունը։ Եկուտ, այո, ասիկ առաջինը Ուլիխանյանն է։ Այո, այո։ Այստեղ ինչ է կատարվում այս խմբակցությունում։
Ես չեմ կարծում, որ Ուլիխանյանը ըլքել էր խմբակցությունը, որովհետև այն իր որոտնդոստ ելույթը ազգային ժողովում հպարտ կեսվածքով ինքն է մի քիչ արտաքին տվյալները բավականին աշք շոյող են որպես անձնավորության կեսվածքը, որ ընդունում է, լրիվ դառնում է մի հատ չգիտես ինչ, այդ որոտնդոստ բանը, որ խոսում է, որ այսքան ձայն պիտի հավաքեի, այսքան չեմ հավաքել, բայց ես այո, ես սենց, և արդյունքում էլ վճռորոշ պահերի միանում Բարգավաճ Հայաստանի տեսակետին, դա չի նշանակում, որ դուրս գալ, բոլորին դուրս գալ. Հիմա նույնը Սերգեյ Բագրատյանը, ես չգիտեմ իր դուրս գալը ինչ է նշանակում, առավելևս երբ որ ինքը այն հայտնի գրառումը կա, այսինքն ոչ կարող պատահի օրինակ. Որ գրառումը? Որ ինքը պարտավորվում է 7000 ձայն հավաքի, չհավաքելու դեպքում պարտավորվում է Գագիկ Ծառուկյանի պահանջի դեպքում հրաժարվի մանդատից, բայց հիմա ինչ Գագիկ Ծառուկյանը պիտի ասի գնա։ Դե ասում են դա այսպես ֆիկտիվ չեղած շինծու հաստատուղթ է։ Ոնց այսինքն այսինքն հաստատուղթ են հրապարակում իմ մասին, ես ասում եմ դա ֆիկտիվ ու վերջ, դա դի չեմ տալիս ինչ-որ մարդկանց բաներ եւ այլ, դա շատ վտանգավոր հաստատուղթ էր, որ հրապարակվեց։ Եթե դա չի համապատասխանում իրականության, ապա պետք է ինքը դատի տար, համապատասխան, ասենք, աղբյուրներին եւ այլն։ Դա չի արվել, հետեւաբար ես այդքան էլ չեմ կարծում, որ դա կարող է ֆիկտիվ լինել։ Եվ հետեւաբար դուրս չի գալը Բարգավաճ Հայաստան կուսակցությունից, իմ համար մի քիչ բանը անհասկանալի է, թե դա ինչ է նշանակում։ Իմ խորին համոզում եմ, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հաջորդ ընտրություններում չպիտի հայտնվի խորհրդարանում։ Որովհետև նորից եմ ասում, իր անդամների մեծ մասը կոչված նախ հենց բիզնեսմեններ են, մյուսները սպասարկում են բիզնես շահերը։ Բիզնեսմենի համար այսօր Հայաստանում ստեղծված է առավել լավ պայմաններ, թող գնան, ես զբաղվեմ բիզնեսով, զբաղվեն այն գործով, որ իրանց մոտ առավել լավ է ստացվում։ Եթե իհարկե բիզնես ասած ի նկատի չունենք, որպեսզի մոտ լինեն բյուջետային միջոցներին, ծառայեն, դուրս գրեն, ուտեն եւ այլ, եթե դա չի հասկացվում։ Նախկինում այդ մոդելներ, եւ հիմա մենք այդ մոդելը պետք է ջախջախենք, ջարդենք, որովհետեւ մենք վստահ չենք, թե 20 տարի հետո չէ՞ որ Գագիկ Ծառուկյանը, Սամվել Ալեքսանդրյանը եւ մյուս խոշոր բիզնեսմենները հավերժ չեն այս աշխարհում, չէ՞, ասենք 30-40 տարի հետո կարող է մահանան։ Բա ով առնելու է Գագիկ Ծառուկյանը 30-40 տարի հետո, ով առնելու է Սամվել Ալեքսանդրյանը 30-40 տարի հետո, ով է մեզ շաքարավազ բերելու, ով է մեզ ցեմենտի գործարան աշխատացնելու, որ մենք այդտեղ աշխատենք, որտեղ է երաշխիքը, որ այդ այսօրվա խոշոր բիզնեսմենների երեխաները վաղը շարունակել են իրենց տնօրենի գործը, չկա երաշխիքը, ուրեմն պիտի պետությունը իրենց անի, որ հավասար պայմաններ ստեղծի, որ մենք վաղը չէ մյուսը Գագիկ Ծառուկյանների բարիս դրական իմաստով եւ Սամվել Ալեքսյանների պակաս չունենանք։ Ես չգիտեմ 30 տարի հետո ի՞վա Սամվել Ալեքսյանը որ գյուղում է ապրում այսօր, որ գյուղում է ծնվել, Երևանի որ մասում է ծնվել, ես չգիտեմ դա ով է։ Մենք պայմանները պիտի ստեղծենք, որ բիզնես մթնոլորտը լինի արդար եւ հավասար բոլորի համար, ոչ թե արտոնությունների եւ հնարավորությունների բախշում, որպեսզի երկինը զարգանա։ Քննադատություն կա, որ հիմա էլ է արտոնյալ, Սամվել Ալեքսանդրյանը այն ժամանակ էլ էր արտոնյալ, հիմա էլ է արտոնյալ, որևէ խնդիր չունի։ Հիմա Սամվել Ալեքսանդրյանը արտոնյալ չի, հիմա շատ մարդիկ կան, որոնք շաքարավազ են ներկրում, վերջերս մի այդպիսի միջին կարգի բիզնեսմեն զանգեց ինձ, որպես տնտեսական հարցերով հանձնաժողովի փոխնախագահ, բողոք վիճարկելով մի հարց, որ բան են անում, սամանի վրա շաքարավազի հետ կապված խնդիրներ են առաջացնում, ես ասեցի դուք ձեր ինչքան համարձակությունը թույլ տալիս է զբաղվեք մեկ օր, եթե արդյունքի չհասնեք, նորից զանգեք, ինքը զանգեց ասեց, որ ինքը արդյունքի հասել է, շնորհակալություն, այսինքն իրավիճակը չի, բայց մեր նպատակն էլ չի, որ Սամվել Ալեքսյանյանին, Գագիկ Ծառուկյանին որպես բիզնեսմեններ իրենց մենք ոչնչացնենք, այդ ձևի նպատակ չի կարող որևէ ողջամիտ կառավարություն իր առաջ դնել, չէ, բոլորը պիտի գան հարկային դաշտ, մեկ, հետո գործում են արդեն ուրիշ օրենքներ,
ապօրինի հարստացման մասին օրենքը, օրինակի համար, չեմ ասում, որ եթե որևէ մեկը իր այսպես կոչված այդ հարստացման ճանապարհին թույլ է տվել այնպիսի խախտումներ, որոնք քրեական հետապնդման կամ քրեական հետապնդման բովանդակություն ունեն, դրանք պետք է տեղի ունենան, դա չի նշանակում. Մենք ինչ չմանակ, հիմա այս եղած Սամվել Ալեքսանյանների, Գագիկ Ծառուկյանների մեջ, որ մեկն է առավելագույն մոտ եղել օրենքի պահանջներին իր գործունեությամբ, չենք կարա, չէ իմանանք, եթե պիտի ցույց տա ժամանակը, իրենց նկատմամբ կատարված ուսումնասիրությունները և նաև այո իրենց վերաբերմունքը. Կարող պատահի հայտնվի մի գործարար մեկը, որ ասի, ես աշխատել եմ այսքան գումար, ես կարծում եմ, որ այսքան գումարից այսքան ես աշխատել եմ չարաշահելով իմ ընկերոջ դիրքը կարող։ Ինքնանձամբ խոստովանի։ Դե դա ուտոպիայի ժանրից է, ուտոպիայի ժանրից է, դե բայց ուտոպիան էլ մարդուն երբեմն ստիմուլ է տալիս կյանքում ապրելու համար։ Եթե բոլոր բիզնեսմենները հավաքվեն և այդպիսի քաղաքականություն մշակեն իրենք իրենց համար, դա շատ լավ կլինի։ Տեսակետ կա, որ իշխանությունը Բարգավաճ Հայաստանը կազմականդելու ճանապարհն է բռնել։ Մանավանդ Սերգեյ Բագրատյանի տեքստից հետո այս տեսակետը սկսեց շրջանառվել։ Ես կարծում եմ կարարտակ այդ հարցին, բայց բոլոր դեպքերում ես չեմ կարծում, որ այդպիսի նպատակ կա կազմականդել ռուսակցությունը, այո, բայց ես ինքս իմ համար եմ ասում արդեն, ոչ թե որպես Օրենս Դիմարմինի անդամ, այլ որպես քաղաքացի, որպես քաղաքական գործիչ, խորհրդարանում չպիտի լինեն ուժեր, որոնք զբաղվեն բիզնես շահերի սպասարկմամբ։ Դուք նաև ասացիք, որ ԲՀԿ-ն չպետք է լինի նախորդ հաջորդ գումարման ներողություն, չպետք է, թե ցանկալի չէ կամ ընտրողները ձայն չեն տա ԲՀԿ-ին։ Ես համոզված եմ, որ ընտրողները ձայն չեն տա ԲՀԿ-ին, և որովհետև այս ամեն ինչը, որ տեսնում են իրենք, մեր ընտրողը այսօր շատ ազատ է, ասեն ինքը զգացել այդ ազատության կարևոր նշանակությունը։ Ես մի օրինակ էի բերում, ասում էի, առաջ ենթադրեն գալիս էին, ինչ-ինչ պայմաններից ելնելով, բան 10,000 դրամ փող էին տալիս, մեկը ստիպված, մեկը չստիպված, մեկը ուզելով, մեկը չուզելով, և քվեարկում էին այս կամ այն ուժի անհատիկ օգտին։ Հիմա դա այդ երևույթը տեղի չի ունեցել, և պատկերացնում եք, ասենք, ժողովուրդը իր պահանջատելության գործակիցը ինչքան բարձր պատգամավորների մեր նկատմամբ, ինքը չպիտի այդ բանը բաց թողնի, և չի թողնի իմ կարծիքով, և հետևաբար արդեն Բարգավաճ Հայաստան կուսակցության ձայների քանակը շատ-շատ կնվազի։ Կարծում եմ ինչ-որ որ չհայտնի խորհրդարան։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցը Իմքայլի խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանն էր։ Կհանդիպենք։